Մայրաթորս Ուրբեջմիածնի քահանայից պատրաստման լսարանը հայտարարում է 2024-2025 ուստարվա ընդունելություն։ Դիմել կարող են մինչև 35 տարեկան, ամուսնացած կամ ամուրի, բարձրագույն կրթություն ունեցող անձինք, որոնք զավակն են Հայաստանյայից առաքելական Սուրբ Եկեղեցու։ Հարցազրույցի միջոցով կստուգվի Սուրբ Գրքի, Հայ Եկեղեցու և Հայ Ժողովրդի պատմության, Հայ Գրականության իմացությունը, եկեղեցական փորձառությունն ու ինքնարտահայտվելու հմտությունը։ Դասընթացներն անցկացվում են Սևանի Վազգենյան հոգևոր դպրանոցում, ուսման ընթացքում սաներին հատկացվում է կրթաթոշակ։ Անհրաժեշտ փաստաթղթերն են դիմում ճեմարանի տեսչի անունով, զինվորական դրության մասին փաստաթուղթ, կնոջ համաձայնությունը, երաշխավորագիր թեմի առաջնորդից, բարձրագույն կրթությունը հաստատող վկայական, բժշկական վավերացման տեղեկանք, տեղեկանք բնակավայրից, մկրտության վկայական, ինքնակենսագրություն, անձնագրի պատճեն, երկու լուսանկար։ Փաստաթղթերն անձամբ ներկայացնել Գևորգյան հոգևոր ճեմարանի քարտուղարություն, դիմել շաբաթվա բոլոր օրերին ժամը 10-ից 15-ը։ Հեռախոս 010-517-321, 010-517-322։